Ինչպես նշեցինք, Ավետի Քարությունյանը Հայաստանում ֆրանսիական համալսարանի դասախոս է։ Եվ հենց համալսարանի գիտամանկավարժական խորհրդի երաշխավորմամբ եւ համալսարանի ու ԱՎՅՈՒՍ փաստաբանական գրասենյակի աջակցությամբ լույսը տեսել իրավունքի փիլիսոփայություն ուսումնական ձեռնարկը։ Այս կապակցությամբ ուզում եմ խոսքը տալ համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դեկան տիկին Կարին Հովսեփյանին։ Խնդրեմ, տիկին Հովսեփյան։ Բարի երեկո, կոլորիտ։ Բան հարցունյան, շնորհակալություն այս առիթը ընծայելու։ Ես երկար չեմ խոսելու։ Նախ բուն բովանդակալից խոսքերը թողում եմ մասնակիցներին։ Մի քանի բան Հայաստանում ֆրանսական համալսարանի ռեկտորի անունով, Սալվան Ակուզիի և ողջ տնօրենության անունով նախ շնորհավորում եմ ձեզ և ձեր կոլեկաներին, որ իրականացրեցիք այս մեծ աշխատանքի լույս տեսնելը։ Համեմատած այդ բուն հսկայական աշխատանքին, Հայաստանում ֆրանսական համալսարանի ներդրումը համեմատաբար համեստ է, և ճիշտ ասած մենք պարզապես ուզում ենք հնարավորինս կաչալերել, նեցուկ կանգնել այն մեր դասախոսներին, երիտասարդ կամ ոչ երիտասարդ, որ այս ուղղությամբ հրադարակման ուղղությամբ, գիտական աշխատանքի գործունեության ուղղությամբ և հատկապես ուսումնական ձեռնարկների վերաբերյալ աշխատանքներ են տանում։ Մենք ուզում ենք դա խրախուսել, ողջունում ենք և այդ իմաստով փորձում ենք անել այն, ինչ մեր կարողությունների ներքո է։ Ճիշտ ասած, ես անցամբ ասկում եմ հայերեն լեզվով ուսումնական ձեռնարկների, դասակրքերի չասելու համար ընդհանրապես հրադարագության, գիտական գործունեության հրադարագությունների բակաս, իհարկե կա, բայց քիչ է։ Եվ հատկապես ուսումնական ձեռնարկներ, որ երիտասարդ ուսանողներին, այսպես ասած, ախորժակ են տալիս սովորելու, կարդալու, իրենց մայրենի լեզվով նախ և առաջ ուսանելու, հասկանալու, սովորելու, դրա կարիքը շատ մեծ է, ես տեսնում եմ դա, ասկում եմ դա, և այդ իմաստով մեր հավաքական աշխատանքը մեծ է, և ողջունում եմ, և շնորհակալ եմ ձեր ներդրումին դրա մեջ, և մեզ առիթ տալու, որ մենք էլ կարողանանք այդ ձևով էլ մասնակցել այդ կարևոր գործին։ Կարծեմ այս կան, ինչպես ասեցի, մենք ուրախ ենք, որ մեր ուսանողներին և բոլոր սովորողներին հասանելի կլինի ևս մեկ գիրք, ևս մեկ դասագիրք։ Սրբազան հայր հորը ասաց մարտահրավերը ես էլ երկրորդում եմ, եթե կարելի է, և անգամ ևս Ավետիք ջան, եթե կարող եմ, մենք իրար միայն երկու տարի է, որ ճանաչում ենք, այո, պատերազմից հետո է, որ հանդիպեցինք և դրանից ի վեր աշխատում ենք իրար հետ ֆրանսական համալսարանում, բայց ակնհայտ է, որ աշխատող եք, բդախնդիր եք, և այդ ուղղությամբ ողջունում եմ, կաչալերում եմ, թող անբակաս լինի ձեր այդ ուժը, կորովը, բդախնդրությունը, նպատակասլացությունը, և ձեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ այս և բոլոր ձեր նախաձեռնած դարբեր ուղություններով։ Շնորհակալ եմ, տիկին Հովսեփյան։